Հայաստանի ավիացիոն ուղևորափոխադրումների առաջատարը դարձած FlyOne Armenia ավիաընկերությունն իր թռիչքային քարտեզում ավելացրել է նոր ուղություն։ Այս անգամ FlyOne Armenia ազգային ավիափոխադրողը ուղիղ չվերթով Երևանը կապել է Եկատերինբուրգին։ Երևանի Զվարթնոց միջազգային օդանավակայանից FlyOne-ն իրականացնում է օդային փոխադրումներ Մոսկվայի երկու օդանավակայան՝ Վնուկովո և Դոմոդեդովո, Սանկտ Պետերբուրգ, Սոչի, արդեն նաև Եկատերինբուրգ։ Այսօր մենք տալիս ենք Երևան, Եկատերինբուրգ, Երևան ուղիղ չվերթերի մեկնարկը, սա 4-րդ քաղաքն է Ռուսաստանի Դաշնության, որտեղ FlyOne Armenia ընկերությունը իրականացնում է կանոնավորոթային փոխադրումներ, չվերթին շուրջ 3 տասնյակ ուղևորներ է դեպի Եկատերինբուրգ և 8 տասնյակ Եկատերինբուրգից Երևան։ Այլևս կարծես օնլայն հաշվառումը նույնպես դառնում է ավանդույթ, որտեղ ուղևորների գերակշիռ մեծամասնությունը այլևս օնլայն է հաշվառվում, այս ուղղության ուղևորներից 20-ը արդեն օնլայն հաշվառումով եկել են, մենք շարունակելու ենք մեր աշխատանքները ուղևորներին խրախուսելով գրանցվել առցանց, որովհետև դա արագացնում է թե հաշվառման գործընթացը, թե հեշտացնում ուղևորների ճանապարհորդելու ընթացքը։ Ընդհանրապես 2022 թվականի ձմեռային թռիչքային շրջանը FlyOne Armenia-ի ավիաընկերությունը նշում է մի քանի իրադարձություններով, նախ ի ուրախություն մեզ և մեր ուղևորների, FlyOne Armenia-ն այլևս այն ազգային ավիափոխադրողն է, որին հաջողվեց Զվարթնոց օդանավակայանի միջոցով տեղափոխել ամենաշատ ուղևորները, այսինքն մենք 2003 թվականից հետո ըստ էության դարձանք ազգային հայկական ավիաընկերություն, որ առաջատար դիրք գրավեց հայաստանյան փոխադրումների ոլորտում։ Այս տարի ներառելու ենք Միլանը, հուսով ենք նաև կկարողանանք դեպի միջին արևելք մեր չվերթերը իրականացնել, երկար սպասված չվերթը Թեհրան, հուսով ենք կկարողանանք նաև վերականգնել դեպի Բեյրութ մեր ուղությունը, ինչու չէ նաև ծոցի երկրներ։ FlyOne Armenia-ն որպես դինամիկ զարգացող ավիաընկերություն շարունակում է սահմանել նոր նշաձողեր և այլևս առաջինն է Հայաստանում նաև որպես ամենախոշոր ավիացիոն հարկատու։ Միաժամանակ ավիաընկերությունը շարունակում է իր թռիչքային անձնակազմը համալրել բարձր որակավորում ունեցող հայ ազգի ներկայացուցիչներով։ Թռիչքը դա իմ կյանքն է, իմ գործն է, իմ սիրված գործն է, իմ կյանքն է։ 35 տարի թռնում եմ, որից 20 տարուց ավել հրամանատար տարբեր օդանավներում, մեծ փորձ ունեմ, առաջի կարգի օդաչու եմ, դե ես վերադարձել եմ հայրենիք, իմ սիրած հայրենիքը, երկար ժամանակ աշխատել եմ Ռուսաստանում, Այրոֆլոտում, հիմա ուրախ եմ վերադառնալ աշխատել մեր ազգի համար։ Որոշել էի, որ գայի հայրենիք, վերադառնայի, դրա համար եկա դրեցի FlyOne Armenia-ն, որ ապրեմ իմ երկրում, թռնեմ իմ երկրի համար։ Դա մերն է, հայկականը, հպարտանում եմ ես միշտ հայկականով, դրա համար ես ընտրեցի մեր հայկական ավիաընկերությունը։ Չնայած Այրոֆլոտը մեծ ավիաընկերություն է, շատ ստաբիլ բան, բայց ես ուզում եի աշխատել մեր հայրենիքում։ Ամեն ամիս մենք պատրաստում ենք նոր ինքնաթիռներ ստանալ, մեծացնել մեր ավիակամպանիան։ Ռուսաստանից շատ օդաչուներ կան, շատ լավ օդաչուներ, որ կվերադառնան հայրենիք, իրանք ցանկություն ունեն ու կգան կաշխատեն, ու ինձ թվում է լավ կզարգանա մեր ավիակամպանիան։ Համարյա լրիվ օդաչուները հայ են, երկու հոգի է, մեկը ուկրաինացի է, մեկը ռուս, դե ինձ թվում է մեր ավիաընկերությունը աշխատում է այդ նպատակով, որ մեր բոլոր լավ օդաչուները, որտեղ մեր օդաչուները սովետական միության ժամանակ ելել են լավագույնը սովետական միությունում, ինձ թվում է լավ կլինի, որ իրանք լրիվ վերադառնան մեր հայրենիքի համար, աշխատեն մեր ազգի համար։ FlyOne Armenia-ն լինելով low-cost ավիաընկերություն, ճանապարհորդելը դարձնում է մատչելի և հասանելի բոլորին։ Այդ մասին է վկայում նաև ուղևորահոսքի շարունակական ավելացումն ու քաղաքացիների վստահության աճը։ Մատչելի էր գներով, դրա համար ենք ընտրել։ Հաճելի է, որ մեր ավիափոխադրողն է, բայց չգիտենք ոնց է, հլը դեռ առաջ անգամ ենք թռնում։ Համեմատել ենք մյուս ավիակամպանիաների հետ, համեմատաբար մատչելի, ընտրել ենք այս հարմարը։ Շատ մեծ նշանակություն ունի, որ մեր սեպականն է արդեն։